Երեքվա տեսանյութում ձեզ գեղեցիկ Ստեփանակերտը ցույց տվեցի, պատմեցի մի փոքր Ստեփանակերտի ճարտարապետության մասին եւ իր գրավչության մասին։ Այսօր, ինչպես տեսնում եք, Ստեփանակերտի աղբանոցների մասին եմ ուզում մի փոքր ձեզ ցույց տալ։ Ողջույն, սիրելիներս։ Հուսամ, ով որ չի բաժանորդագրվել, կբաժանորդագրվի Նարինե Կիրակոսյանի աշխարհը YouTube-յան իմ ալիքի, եւ եկեք շարունակենք դեպի Արցախ մեր ճանապարհորդությունը։ Ստեփանակերտից դուրս գալուց այս տեսարանն ես տեսնում, ինչը աչքի համար այդքան էլ հաճելի չի, բայց արդարության համար ասեմ, որ շատ այս տեսակի աղբանոցներ դուք չեք տեսնի։ Սա եզակի դեպքերից է, ես էլ որպես բնապահպան լրագրող պարտադիր պետք է նկարեի, այնպես որ այս մասով խնդրում եմ չքննադատել լրագրողին, որովհետև այդքան աշխատանք ենք տանում, գնում ենք վտանգավոր վայրեր, նկարում ենք, որպեսզի դուք ռեալը, այսինքն իսկությունը տեսնեք, մեկ էլ այնպիսի մի մեկնաբանություններ են 7 հարգանի, 10 հարգանի հայհոյանքներով, որ ասում ես, լավ, իրականության մեջ նման մարդկանց դու չես տեսնում, բա ոնց է, որ այս աշխարհում վիրտուալ էսպես է։ Բացասական կետերից Ստեփանակերտի եւ Ստեփանակերտի շուրջ կարելի է նաեւ նշել, որ ճանապարհներ են սարքվում, օրինակ Աղդամի ակնայի հանձնումից հետո այս նոր ճանապարհն են հիմա սարքում, նոր չի, ինքը հին է, ուղղակի նորացնում են, անհարմարավետ է, բայց կարծում եմ շատ արագ կսարքեն, հիմա այսպես է ստացվել, չգիտենք մենք երբ կվերադարձնենք, արդյոք կվերադարձնենք մեր հողերը, ցավոք 75% Արցախի ադրբեջանական օկուպացիայի տակ է, դրա համար մենք հիմա ճանապարհաշինության խնդիր ունենք, եւ ցավոք պետք է նշեմ, որ Արցախի կառուցված, հոյակապ կառուցված Հայաստան հիմնադրամի կողմից, այսինքն համայն հայության հանգանակության շնորհիվ կառուցված ճանապարհների մեծ մասը մնացել է ադրբեջանցիներին եւ նրանք շատ լավ օգտագործում են։ Օգտագործում են նաեւ մեր ճանապարհները, որոնք մեր տարածքում են։ Այդ ժամանակ Ռուսաստանի խաղաղապահները փակում են հայերի ճանապարհը, ասում են՝ կանգնեք, թող իրենք անցնեն, նոր դուք կանցնեք։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե այս սարքվող կառուցվող ճանապարհը մենք հաշվի չառնենք, ի դեպ շատ արագ կկառուցեն, Արցախում ամեն ինչ շատ արագ են ասֆալտապատում, մնացած ճանապարհները շատ նորմալ են, ավելի լավն են, քան ստե Հայաստանում։ Եվ վերջին բացասական կետը, որ դուք Արցախում կտեսնեք, դա ջրի պակասն է, կոնկրետ Ստեփանակերտի մասին հիմա կտեսնեք հյուրերին գնացել, իրենք կպատմեն Լան եւ իր տղան, եւ հետագայում ես ցույց կտամ նաեւ գետերի վիճակը։ Մենք հյուր գնացինք եւ հիմա Բալուջայից հետ ենք գալի։ Այս գրանատների, բաների հետքերը լրի, եւ նույնիսկ առաջին պատերազմից դեռևս այսպես, բայց բավականին վերադարձել են մարդիկ, չէ, սաղ վերադարձել են ամարը, վերաբնակիչներ, որոնք Հադրութից են, Շուշիից են, հազատ տեղ չկա, այո, հուշում ա, Բելան, դես լավաշ են թխում, տենաս ինչով էին թխում, թոնիր էր, թե գազեր, հա, հիմա խորոված են, թոնիր էր, հա, հոյակապ կարա հոսանքով լինի։ Չէ, չէ, հոսանքով դտնավարի։ Բայց այն գազը հելա, ի՞նչ գազա։ Զորով։ Բնական թե լցնովի։ Չի, բնական գազա։ Հա, լցնովի։ Ջրերը ինքան պակասա, հիմա շատ շոգ է ջրերը։ Չի կարող համյանը։ Հա, մինուտկաները չեն տականում։ Պահո։ Պարոն պրեզիդենտ, ասա շատ։ Պարոն պրեզիդենտ։ Շիրազը երաժշտական քոլեջում է սովորում դասական վոկալի, այսինքն, եւ հարցրեցի
լիրիկական բարիտոն է, ինչ պարտիաներ ես սովորում? Սահա Մի փոքր կարող ես? Չէ, ձենս բալբակ Դե Մի հատ ասա այսօր քնության է Լավ գոնե ասա Առաջին Ինչ է իր քնության? Դեր նվագել, երբ կուրսից փոխեց գալ ու սեպտեմբերից արդեն Երևանում էինք Մի պատճառով Դեղել արդեն երկի պետական թատրոնը ընդունվեց միանգամից Մի քիչ սովորեց, մեր լավ արվեստագետների մոտ Հետ վերադարձանք հիմա արդեն երրորդ կուրսա դառնում, բայց փաստորեն երկրորդ կուրսա ու առաջին կուրս որ կա, բայց շատ լավ փայլուն ապա Դե հայրաձայնն է լիրիկական բարիտոն Բայց կշարունակես քո մասնագիտությամբ Այստեղ Միջայլոց կա օպերա Այստեղ օպերան չէ Իսկ որևիցե ներկայացումներ օպերային լինում է Ներկայացումներ լինում են օպերա չկա Որտեղ են անում Տոնի շենքում բալիտոն Բալիտ դասարտական պալատն Իսկ ինչ որ մի բան դուք պատրաստել եք այս 2-3 տարվա մեջ որ սովորել ես համեր Ինչ է ուսերի համար Հա, այն որ ցույց էին տվել դուք եք երը Հա Իրանց տարածքում թե հրավիր է Չէ, Սայատ-Նովայան կոլեջ Հա Ես մեկ ինչ փայլուն երիտասարդներ ունենք Արցախում Այո Բոլոր տեղերում մեր երիտասարդությունը լավ տվյալներ ունի, տաղանդա շատ են հիմա եկել ենք, որ գետի ափին լինենք ես չվախենա, կռումբ չէր, այդ մեր մեքենան էր եվ այս տեսեք տեսարանը գետը լրիվ ցամաքած, որ գետն ասա? Մեղրու գետը, մեղրի էլ ա, գնում ես գետը մոստը, ես ա մոստը փուլգա հայտարակ ըլնենք լավ ըստեղ արդեն մութ ա երեխեք արդեն լողավազանից դուրս են եկել վայելում ենք հրաշք բնությունը այդ շոգ Ստեփանակերտից եկանք հասանք մի հրաշք բնության տեղ որտեղ ծորենի արտեր են անտարներ են խոթար է ու հետաքրքիրն այն է որ սյուները հոսանքի դեռևս երևի սովետական միության ժամանակից են ինչքան ամուր են սարքված եղել կա երկաթի եւ փայտի այս հրաշք բնությունը չպետք է անտեր մնա ես տենց եմ կարծում որ պետք է նորից բնակեցնել նայեք հլը ինչ գեղեցիկ բնություն է Արցախի կենթանական աշխարը իրանական, փոքրասիական եւ պոնտոս-կովկասյան մարզերի խաչմերուկում է գտնվում։ Այն շատ հարուստ է։ Մոտ 976 տեսակ կա։ Այստեղ են ապրում բեզորան այծը, եվրոպական այծյամը, վայրի խոզը, գորշ արջը, հովազը, եղեգնակատուն, գորշուկը, սկյուռը, անտառային կատուն, գյուրզան, կրիան, կաքավը, թուրաջը Այստեղ շատ-շատ լավ հով է Մաքուր ա ու լրիվ մռովն էլ արդեն երևաց Հեսա դու որ թեքվես այն մյուս կողմից ցույց տանք, որ լավ երևա Շատ քիչ ա հանդիպում մեքենաներ Ազատ գնում ենք Անկախ ամենից եւ բացահասական երևույթներից կարևորը ճանապարհներին անվտանգությունն է, թեկուզ ռուսները կան, բայց չգիտես որտեղ քեզ կարող են առևանգել։ Մեզ չառևանգեցին, հարկ Աստծո։ Երևի պետքա շեշտել, այստեղ հաստատ թուր չկա, բայց հաստատ բառն էլ հաստատ չի։ Ուղղակի ապահով է ամենայն դեպս, չէ՞։ Հարաբերական Հարաբերական այնքանան որ ասենք քիչ հավանական է եթե դաժե ունել օրը ցերեկով փորձեն ասենք ինչ որ գործողություն անեն հնարավոր է հիմա անցած են այստեղ սпасեն բայց դա անիմաստ է էլի
ինձ ու որպես ինչ վերցնեն տանը։ Եթե գործողություն են անել, ունեն հենց պերսոնաների վերականեն, որ պետքական լինի իրանց նպատակին հասնելու համար։ Պիտի տանեն ղեկավարությունից ինչ-որ մեկին, տանեն ինչ անեն, սրանք առանց տանելու էլ լրի իրանց ազատեն անում են։ Այո, ճիշտ է, ես մոտ 8 ամիս երևի չեմ եկել պատերազմից հետո ու ամեն գիշեր այս ամբողջ տարածքներով սավառնում է երազներից մեջ, ոնց որ թռչուն լինեի։ Սրխավան, այս սարերի արանքը, պատկերացիր որտեղ։ Բայց մերն է դիտի հիմա։ Քիչ է սրխավան, դի պատկանա արդեն։ Այն լեռնաշղթան որ կա, այն է, այն եթումա աղդա։ Հա, լավ է, դի պետի մի քիչ էլ գնանք ուրեմն դեպի ազգերը, ասկացալը չենք ասե։ Համի մտանք ասկերանի այս Կոստիցենյան։ Կոստիցենյան արդեն իր շրջանն ասկերը։ Շրջանն, այ, համի դու բանի մեջ ես։ Սահմանում, վարարելը, միատ առույա մնացել։ Այսօր այսքանը, վաղը կշարունակենք, ավելի վտանգավոր տեղ ենք գնալու։